Այս տարվա մարտի 1-ից համաձայն նոր օրենքի շուրջ 470 դեղորեկ դուրս կգրվի էլեկտրոնային դեղատոմսով։ Սա նշանակում է, որ երբ պացիենտը ունենա հակաբիոտիկների, հակասնկային, հակավիրուսային դեղերի, իմունային շիճուկների, միզոպրաստոլ պարունակող դեղորայքի, իմունագլոբուլների և պատվաստանյութերի պահանջ, չի կարող առաջին պատահած դեղատնից ձեռք բերել անհրաժեշտ դեղորայքը։ Ըստ նոր օրենքի նա պետք է այցելի տեղամասային պոլիկլինիկա, հերթ կանգնի, բժշկի մոտ անցնի բուժզննություն, որից հետո էլեկտրոնային հարցակում բժիշկը կգրի էլեկտրոնային դեղատոմսը։ Դրա հիման վրա էլ բուժառուն անձնագրով կարող է մոտենալ դեղատուն ու ձեռք բերել անհրաժեշտ դեղը։ Մարտի 1-ի կառավարության որոշումը խոճապ է առաջացրել մարդկանց մոտ։ Հաճախորդների դժգոհություններն ենք հաճախ լսում, բայց դե կսովոր են թերությունները, որոնք կշտկվեն։ Ունեցել ենք հաճախորդներ, որոնք որ թղթային տարբերակով են մոտեցել, մերժում ստանալուց հետո կամ մոտեցել են հիվանդանոց, կամ էլ թողել հեռացել են դեղատնից։ Հետո հետ չեն եկել։ Պրոցեսը տևում է նաև կախված արմեծ ծրագրի խափանամիջոցներից, լինում է նաև խափանումներ, բայց եթե նորմալ ընթացքը ընթանում 5-ից 10 րոպե։ Էլի հանդիպել եմ բազմաթիվ անգամ պնդումների, որ արմեծը հարմար չի, դանդաղ եւ այլ, բայց ես հիմա ուզում հակառակ պնդում անեմ, որովհետեւ թվային դեղատոմսի մեջ երբ որ այցը արդեն գրանցված է, ընդհանենք ընդունարանում, հա, կամ բժշկի կողմից, եթե երկրորդ տարբերակն է, պացիենտի հսկայական տվյալներ կա, որ մուտք չի մուտքագրվում։ Թթայինի մեջ դու ձեռքով դա ամեն ինչը գրես, թվային դա կարիքը չկա։ Առանց առողջապահ էլեկտրոնային առողջապահության դուք չեք կարող ստանալ լավագույն հնարավոր բուժում։ Պարզ պատճառով, որտեղ դուք տեղեկատվության ամբողջական պատկեր չունեք։ Դիֆերենսն դուք ինեկատորեն բժիշկի։ Մեկ դեղ գնելու համար հիվանդը դեղատանը պետք է սպասի 5-ից 10 րոպե, իսկ պոլիկլինիկայում հերթերը երբեմն ժամեր են տևում։ Մինչդեռ նոր օրենքը ենթադրում էր բնակչության կյանքի որակի լավացում, բժշկական կազմակերպություններում ավելորդ հերթերի բեռնաթափում, ինչպես նաև բժշկական կազմակերպություններում բժշկական օգնության և սպասարկման որակի բարձրացում։ Բայց ինչպես նշում են ոլորտի ներկայացուցիչները, նոր փոփոխությունը ժամանակատար է, հոգնեցնող, ինչպես նաև վնաս դեղատնային բիզնեսին։ Այս համակարգի առավելությունը նաև, որ սահմանափակվել է անտիբիոտիկների անտեղի կիրառումը, բայց բացական կողմ այն է, որ ոչ մարդիկ, ոչ բժիշկները, ոչ էլ մենք նորմալ տեղեկացված չենք եղել, ընդամենը մի 20 օր առաջ մի հանդիպում է եղել, մարդիկ շարունակում են գալ իրենց մշտական դեղերը, որ էլի բժիշկն է նշանակել, բայց իրանք տեղեկացված չեն, որ սրանից հետո արդեն լինելու էլեկտրոնային դեղատոմսով, բժիշկները շարունակում են թղթային ռեցեպտով դուրս գրել, և մենք ստիպված նորից հիվանդին հետ ենք ուղարկում հիվանդանոց, որպեսզի դուրս գրվի դեղատոմսը։ Թերություններից մեկը նաև, որ մեզ հայտնի է, որ ուղորդումները հիմա շատ են բժիշկների կողմից, բժիշկները ուղղորդում են հիվանդներին իրենց նախընտրած դեղատները, նույնիսկ ատամնաբուժարանները սովորական ատամի մածուկի համարել են ուղղորդում այս կամ այն դեղատուն, և քանի որ էլեկտրոնային դեղատոմսը ներդրվելով ավելի շատացել է հիվանդների այցը բժիշկներին, այդ պրոբլեմը ավելի է խորացվում և առաջանում է անառողջ մրցակցություն։ Թղթային դեղատոմսերը փոխարինվում են էլեկտրոնային դեղատոմսերով։ Պոլիկլինիկայում շատացել է հիվանդների հոսքը։ Գորիսի պոլիկլինիկայի վարիչ Սոֆիա Մաթևոսյանը, սակայն, խնդիր չի տեսնում։ Բժիշկներն ամեն բան անում են, որ քաղաքացիները երկար չսպասեն և գոհ հեռանան։ Օրական պոլիկլինիկան սպասարկում է շուրջ 350 բնակչի, այդ թվում նաև տեղահանվածների։ Այստեղ գրանցված տեղաբնակների թվին կցագրվել է նաև 1400 Արցախից տեղահանված բնակիչ։ Գորիս բժշկական կենտրոնի պոլիկլինիկան արդեն 1 տարի է, ինչ աշխատում է էլեկտրոնային դեղատոմսերով, և դրա համար այս փոփոխությունը մեզ համար անակնկալ չէր։ Յուրաքանչյուր նոր բանի մի փոքր դժվար է հարմարվել, բայց ես կարծում եմ, սա իր առավելություններն ունի։ Նոր օրենքը նախատեսում էր նաև բնակչության շրջանում իրազեկվածության բարձրացում։ Դրանում համոզվելու համար խոսեցինք Գորիսի պոլիկլինիկայում մեզ հանդիպած քաղաքացիների հետ։ Արդյունքը մեղմ ասած ուսադրող չէր։ Բնակիչներից շատերը տարակուսած են, շատերը դժգոհ, շատերն էլ անտեղյակ, որ մի շարք դեղեր այդ թվում հակավիրուսային դեղորայքը պետք է էլեկտրոնային դեղատոմսով գնեն։ Օրենքով դեղատոմսով դեղ ստացել եք անտիբիոտիկ։ Ես ստեղի աշխատող եմ։ Չէ, երկրորդ կարգ եմ, գալիս եմ, տալիս են էլի սովորական դեղեր, այն էլ մի մասը կա, մի մասը չկա, որ թանգարժեքան չկա, որ էժանանա կա։
Ես դեղեր տենց չեմ օգտագործում, էլի։ Ես միայն ճնշման դեղ եմ օգտագործում, էտա։ Հայրենակիցները բռնի տեղահանված, որոնք հաշվառման են գնում պոլիկլինիկաներում, նրանք դեռևս այս համակարգի մասին չգիտեն, կարող է նաև դա լինել։ Ну, մի փոքր ֆակտոր էլ կա, մեր ժողովրդի մոտեցման հարցն է, որ մենք դեռևս պատրաստ չենք այդ էլեկտրոնային համակարգին, որովհետև տարիներով գնացել ենք պոլիկլինիկա, խնդրել ենք, որպեսզի բժիշկը շուտ ընդունի կամ ուշ ընդունի։ Էլեկտրոնային դեղատոմսով ծրագրի ներդրումից հետո կիրականացվի նաև թմրամիջոցներ պարունակող դեղերի դեղատոմսերով դուրս գրման ծրագրի ներդրում։